Դուք դիտում եք առավոտյան լուրերը, ձեզ հետ է Լիլիթ Թումանյանը, բարև ձեզ։ Ժամի գլխավոր նորությունների համարոտ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփել է ազգային ժողովի արտահերտ ընտրության վերջնական արդյունքը։ Քաղաքացիական պայմանագիրը ստացել է 53.91% ձայն, Հայաստան Դաշինքը 21.09%, իսկ Պատիվ Ունեմը 5.22%։ Ազգային ժողովում կլինի 107 պատգամավոր, քաղաքացիական պայմանագիրը կստանա 71 մանդատ, Հայաստան Դաշինքը 29, իսկ Պատիվ Ունեմ Դաշինքը 7 մանդատ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը հայտնել է, որ ընտրության նախապատրաստման և քվեարկության ընթացքում տեղի չեն ունեցել այնպիսի խախտումներ, որոնք կարող էին ազդել ընտրության արդյունքի վրա։ Հայաստան Դաշինքի կենտրոնական շտաբի պաշտոնական ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը տեղեկացրել է, որ Հայաստան Դաշինքը քվեարկության արդյունքը անվավեր ճանաչելու պահանջով 5 օրվա ընթացքում կդիմի սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանը ունի 3 տեսակ որոշում, որ կարող են։ Որոշում առաջ, ընտրության արդյունքները անվավեր ճանաչել։ Երկրորդ որոշումը, որ կարող է ընդունել, ընտրության արդյունքները անվավեր ճանաչել և նշանակել երկրորդ որոշումը։ Երրորդը, ընտրության արդյունքները անվավեր ճանաչել և սահմանել մանդատների պաշտպան նոր կարգ։ Պաշտպանության նախարարությունն անդրադարձել է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությանը, թե Գեղարքունիքի սահմանային հատվածում հայկական զինված ուժերը մի քանի ժամ շարունակ գնդակոծել են ադրբեջանական դիրքերը։ Հայաստանի զինված ուժերը չեն գնդակոծել ադրբեջանական դիրքերը, ավելին ադրբեջանցիների արձակած անկանոն կրակոցներին հայկական կողմը չի պատասխանել, ասված է պաշտպանության նախարարության հայտարարության մեջ։ Տեղի գյուղապետարանը հայտնել է, որ ադրբեջանցիները տեղ գյուղի բնակիչներին արգելել են հավաքել խոտը, վերքի տեղափոխումը կազմակերպել են զինվորականների և կամավորների հսկողությամբ։ Փաստաբան Հայկալումյանը տեղեկացրել է, որ գերիների հարցի առնչությամբ Հայաստանից փաստաբանների խումբ պետք է գնա, որպեսզի այնտեղ ծանոթանա ստեղծված վիճակին և փորձի պարզել, արդյոք մեր գերիների նկատմամբ տեղի չեն ունենում եվրոպական կոնվենցիայի խախտումներ։ Ալումյանի խոսքով փաստաբանների գնալը կարող է տեղի ունենալ բացառապես գերիների հարազատների ցանկությամբ։ Օրեր առաջ 15 հայ ռազմագերու վերադարձի դիմաց Բաքվին հանձնվեցին ակնայի ականապատման քարտեզները, որտեղ նշված են Աղդամի շրջանում տեղադրված 97,000 ականներ։ Ադրբեջանը քարտեզների ձեռքբերումը արդեն համարել է լուրջ հաղթանակ։ Ըստ ռազմական փորձագետների, մեկ ականի հայտնաբերման և վնասազերծման համար ծախսվում է մոտ 1,000 եվրո, իսկ հայկական կողմը Ադրբեջանին հանձնել է քարտեզ, որտեղ 97,000 ականի տեղորոշում կա։ Ի դեպ, առանց Հայաստանի իշխանության փոխանցած քարտեզների, Ադրբեջանը դեռ երկար տարիներ չէր կարողանալու Աղդամում մարդ մնակեցնել։ Ալիևը հունիսի 12-ը, ականապատման քարտեզների հանձնման օրը, հրճակել է Աղդամի ազատագրման օր։ Եթե քարտեզները պիտի որ տրվեին, ապա ինչու դրա դիմաց չվերադարձվեցին մեր բոլոր ռազմագերիները և ինչու այդ գործարքը չարվեց շատ ավելի վաղ, այլ նախընտրական քարոզարշավի վերջին օրերին։ Մեր գերեվարված եղբայրներից 15-ը վերադառնում է Հայաստանի Հանրապետություն։ Գերիների վերադարձի մասին առաջինը հայտարարեց Հայաստանի վարչապետի պաշտոնակատար քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը նախընտրական քարոզարշավի ընթացքում։ Հետո պարզվեց, որ գերիների վերադարձը բոլորովին էլ Ալիևի բարի կամքի դրսևորումը չէր, այլ գործարք։ 15 ռազմագերու վերադարձի դիմաց, իդեպ նրանցից 5-ը գերեվարվել են մայիսի 27-ին Հայաստանի տարածքից, Բաքվին են հանձնվել ակնայի ականապատման քարտեզները։ Ապրիլ ամսին և մայիսի սկզբին ես մի քանի հարցազրույց եմ տվել և ասել եմ, որ քարոզարշավի վերջի շաբաթում Ալիևը իսատարում են Նիկոլ Փաշինյանի ազատ է արձակելու ռազմագերիների, ինչը Նիկոլ Փաշինյանը հիմա ամենացինիկ և ամենալկտի ձևով մեր հարազատների, մեր ռազմագերիների ազատումը օգտագործում է սեփական փիարը անելու համար։ Ավելին, ապրիլյան նստաշրջանում ադրբեջանական պատվիրակության անդամների բոլոր ելույթները եթե հանեք, այնտեղ մի բան կա, տվեք ականապատ տարածքների քարտեզները և մենք կքննարկենք գերեվարված անձանց, իրենք ռազմագերի չէին ասում։
Գերեվարված անձանց ազատ արձակումը։ Հիմա հարց Նիկոլ Փաշինյանին. Ամիսներ շարունակ Ադրբեջանը պահանջել է ականապատ տարածքների քարտեզը։ Դուք չեք տվել, չեք տվել, և տղաները ամեն օր մնացել են գերության մեջ, որպիսի ձեր քարոզարշավի պիկին տակ ակնայի 57,000 ականների տեղադրման քարտեզը և դրա դիմաց ձեր քարոշչական բոնուսներ ապահովեք։ Սա անբարոյական է, սա միայն հայատյաց մարդը կարող էր նման բան անել։ Մեր տղաների վերադարձն իհարկե ուրախալի է, բայց հուզականությունը մի կողմ թողնելով պետք է նշել, որ նոեմբերի 9-ի հայտարարության 8-րդ կետով Ադրբեջանը պարտավոր էր վերադարձնել բոլոր ռազմագերիներին, իսկ Հայաստանը ականապատ դաշտերի քարտեզները տալու որևէ պարտավորություն չուներ։ Ալիևը ոչ միայն չի կատարում իր պարտավորություններն, այլև գերիներին օգտագործում է որպես խաղաթուղթ Փաշինյանից հնարավոր ամեն բան ստանալու համար։ Այս ամենից հետո Փաշինյանն Ալիևին կրկին կառուցողական է համարում և առաջարկում իր օրինակով գնահատել Ալիևի քայլը։ Կառուցողականության առաջին քայլը երևաց, երբ որ իրանք մոլորված զինվորին վերադարձրին։ Իմիջիայլոց այդ ժամանակ արդեն բանակցություններ այս թեմայի վերաբերյալ արդեն մեկնարկել էին, և մենք պետքա նաև բան անենք, պետքա նաև գնահատենք դրական տեղաշարժերը, պետքա գնահատենք իրադրությունը լիցքաթափող գործողությունները։ Բաքվից անհանցագործությունների դատարանում մեկնարկել է հայ ռազմագերիների դեմ քրեական գործի նախապատրաստական նիստը։ Ադրբեջանը նրանց մեղադրում է ահաբեկչության համար։ Բաքվի պնդմամբ հայ ռազմագերիները Լեռնային Ղարաբաղում կրակի դադարեցման շուրջ Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև երկկողմ հայտարարության ստորագրումից հետո ներթափանցել են Ադրբեջանի տարածք և իրականացրել ահաբեկչական գործողություններ։ Բայց ինչպես վստահեցնում է Նիկոլ Փաշինյանը, մեր գերիները պայքարում են Հայաստանի անկախության համար։ Այո, այդ տղաները Բաքվի բանտերում նրանք պայքարում են Հայաստանի անկախության համար, Հայաստանի ինքնիշխանության համար, և այո, նրանք մեզ կներեն մի ամիս, երկու ամիս ավել գերության մեջ մնալու համար, բայց նրանք չեն ների, եթե մենք հանուն իրենց ազատության զիջենք մեր երկրի անկախությունը և ինքնիշխանությունը։ Մեկ-երկու ամիս հայ 14 ռազմագերիներին սպառնում է 20 տարվա ազատազրկում։ Բոլորը մեղավոր են իրենցից բացի սկզբունքով առաջնորդվող իշխանության համար, գերիների վերադարձի հարցն անլուծելի է, նրանք կամ ի վիճակի չեն վերադարձնելու մեր տղաներին, կամ Բաքվի հետ խաղում են պասերով։ Կրկին ստիպված եմ հիշեցնել, որ նոեմբերի 9-ին ստորագրված երկկողմ փաստաթղթի 8-րդ կետն ասում է. Տեղի է ունենում գերիների, պատանդների, պահվող, այլ անձանց և մահացածների մարմինների փոխանակում։ Առանց որևէ նախապայմանի Ադրբեջանը պետք է վերադարձներ մեր գերիներին, սակայն մինչ օրս Բաքվում պահվում է մոտ 200 հայ ռազմագերի։ Բաքուն է պահում, ոչ թե Հայաստանի իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանի նշած 1-2 ամիսը դա պայմանական ասված 1-2 ամիս է, թե դրա տակ ինչ-որ հիմք կա, որ 1-2 ամիս չէ, չկա։ Այսինքն մեկ երկու ամիսը կարող է 3-4 ամիս էլ լինի հանգիստ, 5-6 ամիս էլ լինի հանգիստ, չէ՞։ Չկա շամկետ։ Շամկետ չկա, քայլեր էլ չկան։ Ինչ եք այդպես եզրահանգում, ես ասացի։ Արդյունքից, Տիկին Նազարյան։ Իսկ այն հայտարարությունները, որ արվել են, և Տիկին Նազարյան, արդյունքը պիտի լիներ գերիների վերադարձը, ոչ թե հայտարարությունները։ Հայտարարությունները միջոց են, հայտարարությունները ճանապարհն են, արդյունքը գերիներն են վերադարձող, չկան նրանք։ Իսկ գուցե Ադրբեջանից ավելի շատ պահանջ ներկայացվի։ Ով պահանջի Ադրբեջանից։ Մեր հանրությունը։ Մեր իշխանությանը քաղաքական գործիչները թողած Ադրբեջանից պահանջ են։ Մենք ենք պատանդ պահել։ Իսկ Ադրբեջանը ձեզ հետ բոլորի հետ միասին պահանջում։ Տիկին Նազարյան, մենք Ադրբեջանից ո՞նց պիտի պահանջենք։ Դուք էլ ունեք խոսք ասելու հնարավորություն։ Հետո հանկարծ պարզվեց, որ գերիների վերադարձին խանգարում էր արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը, ու նրա հրաժարականից հետո հարցն անմիջապես լուծվեց։ Մայիսի 27-ից հետո կամ մայիսի 27-ից առաջ երկար ժամանակ գերիների հարցը չէր լուծվում։ Երբ որ պարոն Այվազյանը հրաժարական տվեց, շատ արագ գերիների հարցը լուծվեց։ Եվ պարոն Այվազյանը լինելով պաշտոնյա, նա մեր գործընկերներին ասում էր, որ ականապատ դաշտերի քարտեզները, որոնք մենք արդեն տվել ենք, այդ քարտեզները մենք չունենք։ Եվ երբ որ
պարոն Այվազյանը պաշտոնից հրաժարական տվեց, նաև հնարավորություն ստեղծվեց այս հարցը լուծելու։ Ես ճիշտ հասկացա, որ Հայաստանի նախկին արտգործնախարարը պաշտոնին ստում էր։ Ոչ միայն ստում էր, այլ տորպեդահարում էր։ Նա ցանկություն չուներ Հայաստանի անվտանգության հարցերը լուծել, նա ավելի շատ ցանկություն ուներ մեր քաղաքական թիմի համար խնդիրներ ստեղծել, նա պաշտոնը լքեց, կարելի ասել, ռազմիդաշտում գտնվելու ժամանակ, նա տորպեդահարել է հարցեր լուծելու մեր հնարավորությունը, որտեղ իր հրաժարականից, բայց հարց չի առաջանում, երկար ամիսներ շարունակ այս հարցը չէ հնարավոր չէ լուծել։ Պաշտոնյան հրաժարականը տալիս, դրանից հետո եւ երկու շաբաթվա ընթացքում, երբ որ ինքը այլևս չի մասնակցում բանակցություններին, հարցը լուծվում է։ Մինչ երկրի ներսում կարևորագույն հարցերի լուծման անհնարինության համար իշխանությունը մեղադրում է բոլորին, միջազգային ատյաններում կոնկրետ աշխատանք են տանում կոնկրետ մարդիկ։ Եվրախորհրդի խորհրդանը կանվե հաջողվում Նաիրա Զոհրաբյանը, մարդու իրավունքների եվրոպական դատարանում Սիրանուշ Սահակյանը։ Կոնկրետ առաջարկ եմ ներկայացրել Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովին դադարեցնել անիմաստ հորդորները եւ կոչերը, որովհետեւ այս 8 ամսվա ընթացքում միջազգային կառույցները երևի տասնյակ կոչեր, հորդորներ Եվրոպական Պարլամենտը բանաձևեր է ընդունել, կոչ անելով Ադրբեջանին առանց որևէ նախապայմանի եւ անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին, եւ մենք տեսնում ենք, որ բոլոր այդ կոչերը առվոչինչ եւ Ադրբեջանը շարունակում է կներեք ձևակերպման համար թքած ունենալ միջազգային կոչերի, հորդորների եւ ընդհանրապես Ժնևի կոնվենցիաների, մարդու իրավունքների բոլոր այն կոնվենցիաների վրա, որի տակ դրված է նաեւ Ադրբեջանի ստորագրությունը։ Ուստի ես կարծում եմ, որ այս պահին միակ գործիքը, որ կարող է որոշակի ազդեցություն ունենալ Ադրբեջանի վրա, դա այդ երկրի հանդեպ կոնկրետ պատժամիջոցների կիրառումն է։ Մենք առաջարկել եմ կասեցնել ադրբեջանական պատվիրակության լիազորությունները մինչ այն պահը, երբ նրանք կվերադարձնեն ռազմագերիներին եւ գերեվարված հայ անձանց ավելին։ Ես առաջարկել եմ սառեցնել Ալիևի, նրա ընտանիքի եւ ադրբեջանի քաղաքական էլիտայի բոլոր եվրոպական բանկային հաշիվների դեպ ասեմ, իմ առաջարկը պաշտպանել են նաեւ ԵԽԽՎ-ում մի քանի եվրոպացի պատգամավորներ, թե ինչպեսին կլինի Եվրոպայի խորհրդի եւ միջազգային կառույցի ների արձագանքը, այսինքն կգնան նրանք կոնկրետ սանկցիաների թե ոչ, ես նրանց փոխարեն պատասխանել չեմ կարող, ես լավատես չեմ, որտեղ ես զրուցել եմ նաև ադրբեջանական պատվիրակության ղեկավար Սավադ Սեյիդովի հետ, եւ ինքը պատասխանել է, որ Ադրբեջանը չի պատրաստվում որևէ գերեվարված անձ վերադարձնել, իրենք համարում են, որ նրանք ահաբեկիչներ եւ տերորիստներ են, եւ ավելին, իրենք կրկին բազմաթիվ նախապայմաններ են առաջ քաշում այս խնդրի հետ կապված, ինչը բնականաբար վստահ եմ, որ հայկական կողմի համար անընդունելի է, մասնավորապես ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը եւ մի քանի այլ պահանջներ։ Աննա Դեմիրճյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։ Պատերազմ, պարտություն, անթիվ անհամար զոհեր, ճոխ աղմկոտ հարսանիքներ, կորստի գաղափարի բացակայություն, ընտրություններ, վերարտադրություն, բնականոն կյանք։ Սա էլ մեր վարքագիծն է, որը հենց այնպես չի լինում։ Կա պարզմի իրողություն, որը մենք պետք է ընդունենք։ 1991-ին անկախություն ստացած պետությունից այլևս ոչինչ չի մնացել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության նախագահներ Ջո Բայդենը եւ Վլադիմիր Պուտինը հանդիպեցին։ Թե Բայդենը, թե Պուտինն ընդգծում են, բանակցել են հանգիստ եւ կառուցողական մթնոլորտում։ Իսկ թե այս հանդիպումից հետո ո՞րն էր Կովկասյան տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի շահերի բախման խնդիրը եւ վարվող քաղաքականությունը, եւ թե ինչ առարկայական փոփոխություններ կարելի է ակնկալել, փորձագիտական շրջանակները պարզաբանում են։ Առանցքային փոփոխություններ ակնկալելու դեռևս հնարավորություններ չկան, հաշվի առնելով այն բանակցային օրակարգը, որը քննարկվել է երկու դերդերությունների առաջնորդների միջև։ Բայց ինչն է կարևոր, որ այս հանդիպման միջոցով սկիզբ է դրվում նոր որակի երկխոսության, որը բավականաչափ սպասված էր։
այս երկխոսությունը իր բովանդակությամբ տալիս է այն առանցքային ուղղությունները, որտեղ կարճաժամկետ հեռանկարում և ապա նաև երկարաժամկետ հեռանկարում կարելի ակնկալել որոշակի տեղաշարժ։ Պետրոսյանը նշում է, ըստ էության բովանդակային առումով քննարկված օրակարգը կարելի է բաժանել երկու հիմնարար հարցերի, որոնցից առաջինը թերևս երկկողմ հարաբերություններն էին, որոնք բնականաբար պետք է հաշվի առնել Միացյալ Նահանգներում տեղ ունեցած իշխանապողությունը, պետք է նորովի վերագործարկվեին հաշվի առնելով Ամերիկայի Միացյալ Նահանգների նոր նախագահի և նրա գլխավորած քաղաքական ուժի արտաքին քաղաքականության տրամաբանությունը։ Այսինքն երկկողմ օրակարգը, որը չափազանց կարևոր է երկու երկրների համար, և սա կարծես թե քննարկման առաջնային թեմաներից մեկն է եղել և որի ստացուցիչ էր դեսպանների վերադարձը երկու մայրաքաղաքներից։ Երկրորդ կարևոր ուղղությունը ըստ Պետրոսյանի միջազգային խնդիրներն էին, որոնց կարգավորումը կախված էր անմիջապես նախագահի մակարդակով պայմանավորվածություններից։ Այն բոլոր հիմնախնդիրները, որոնք պայմանավորված էին կամ որոնց շուրջ հիմնական հանգուցալուծում կամ որոշակի պատկերացում զարգացումների կարող է տեղի ունենալ հենց նախագահների մակարդակում, իսկ շատ ավելի ստորին մակարդակում եղած խնդիրներ ըստ էության չքննարկվեցին բանակցությունը, և սա ևս սպասելի էր, հաշվի առնելով, որ այն ամենայնիվ խնդիրների այդ բույլը բավականաչափ մեծ էր և առաջին հանդիպման ընթացքում երկու առաջնորդները չեն կարող անդրադառնալ շատ այս պահին ոչ այնքան առաջնային խնդիրների։ Այս խնդիրների համատեքստում Պետրոսյանը համարում է, որ կարող ենք դասել նաև արցախյան հակամարտությունն ու տարածաշրջանում ձևավորված իրավիճակը 44-օրյա պատերազմից հետո, կամ նույն մերձարևելյան մի շարք խնդիրներ, որոնք ևս պահանջում են երկու երկրների միջամտությունը, որոնք սակայն այդ պահին ստորադասվեցին այլ խնդիրների, սակայն այնուամենայնիվ Միացյալ Նահանգները ձգտում է վերադառնալ մեր տարածաշրջան այլ ձևաչափով։ Եթե խնդրին կամ իրավիճակին մենք նայում ենք Միացյալ Նահանգների տեսանկյունից, ապա ըստ էության այնուամենայնիվ Միացյալ Նահանգների միջամտության ուրեմն ոչ միայն հնարավորություններ, այլ արդեն արձանագրված իրողություններ կան։ Չմոռանանք, որ մինչև պատերազմը Միացյալ Նահանգները ներգրաված էր ակտիվորեն կարգավորման գործընթացում, որպես Երակամիսի խմբի եռանախագահի կնես մեկը։ Պատերազմից հետո ձևավորված իրողություններում չմոռանանք Թուրքիայի դերի աճը, իսկ Թուրքիան հանդիսանում է Միացյալ Նահանգների դաշնակից երկիր, ուրեմն այս տարածաշրջանում, հետևաբար անգամ ձևավորված նոր իրողություններում Միացյալ Նահանգները պահպանում է որոշակի միջամտության հնարավորություններ ոչ միայն Մինսկի խմբի ձևաչափում, այլև Թուրքիայի հետ համագործակցության միջոցով։ Այնուամենայնիվ կանխատեսելի էր Միացյալ Նահանգների կողմից առավել ակտիվացում տարածաշրջանում երկկողմ հարաբերությունների համատեքստում ևս։ Չմոռանանք, որ նաև հետպատերազմյան շրջանում արձանագրված որոշ զարգացումներում Միացյալ Նահանգները բավականաչափ ակտիվ դիրքորոշում է արտահայտել նույն ռազմագերիների հետ կապված հիմնախնդիրը, Հայաստանի տարածքային ամբողջականության հետ կապված խնդիր, և իհարկե Մինսկի խմբի շրջանակներում Արցախի կարգավիճակի քննարկման ուրեմն կարևորությունը, դրա շեշտադրումը։ Այսինքն այնուամենայնիվ ուրեմն Միացյալ Նահանգները դիտարկում է առավել ակտիվ դերակատարում այս տարածաշրջանում, և ինչու ոչ նաև հենց արցախյան հակամարտության շրջանակներում, դե Վրաստանի հետ առանձին համագործակցում իհարկե այս պահին չենք դիտարկում, բայց այս ուղղությամբ ևս բնականաբար հնարավոր են զարգացումներ։ Չմոռանանք, որ Միացյալ Նահանգների նոր վարչակազմը ստանձնել է երկրի կառավարման ղեկը ընդամենը կես տարի, ինչ կլինի հետո, ցույց կտա ժամանակը։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։ Մեր պատմության վերջին էջը կշրջենք նաև այն դեպքում, եթե գետ մեկ օր չհիշենք այն զինվոր երիտասարդներին, որոնց շնորհիվ այսօր ապրում և պայքարում ենք վաղվա օրվա համար։
Մխիթարյանքը անիմաստ է, եթե չունենք կամք ամուր հայրենիք կառուցելու, իսկ ամրության հիմքերը պետք է դնել հենց ամենավաղ տարիքից։ Տեսանյութի հերոսին ճանաչելուց հետո հաստատ շատերդ կվերանայեք ձեր արժեհամակարգը, միգուցե փորձեք ինչ-որ բան փոխել ձեր կյանքում։ Պատերազմում կորցրինք ամենաօրինակելիներին, ամենահայրենասերներին և հայրենիքի նվիրյալներին։ Այժմ ազգի հերոսի կերպար դարձան նաև վերջին պատերազմի տղաները։ Պարտավորենք դաստիարակել ու դաստիարակվել նրանց պատմություններով։ Այսօր բազմանշանակ օր է, եսովորաբար ժողովրդների ժամանակ ասում եմ այսօր գիրք եմ տեսել և դա առանձնահատուկ օր է, սակայն այսօր էլ ավելի առանձնահատուկ է, որովհետև ես և իմ համալեգինակ Վարդգես Դավթյանը այս գրքի ժողովհանդեսը ամբողջությամբ նվիրում ենք Բենյամին Նալբանդյանի պայծառ հիշատակին։ Բենյամին Նալբանդյանը 44-օրյա պատերազմի մասնակից է, հերոս, որը պատերազմում զոհվել է հանունային տասնյակ մարդկանց, որոնք այսօր եկել են իրեն նվիրված գրքի շնորհանդեսին։ Երբ գիրքն ավարտում էինք, արդեն սկսվեց պատերազմը, և մենք հասկացանք, որ պատերազմը այն իրողությունն է, երբ իսկապես ուղղակի լռություն, համատարած կանչ, ձայներ և անհասկանալի իրավիճակներ, որոնք անհասկանալի բացատրություններ ունեն։ Մենք չենք կարող այդ բոլոր հարցերի պատասխանները գտնել։ Արնետների դարի մայրամուտ անվանումով գրքի խմբագիրը Արծվի Վաղչինյանը ներկայացնում է գրքի հիմնական կառուցվածքը։ Երկու գրականագետներ գրքում զրույց են վարում հայ ու համաշխարհային գրականության մի շարք երևույթների շուրջ, որը ընթերցելուց հետո Վերստին ցանկանում է զբացել ու թերթել բոլոր գրքում նշված հեղինակների ստեղծագործությունները, վերհիշել փոխանցված ապրումները։ Բենյամին Նալբանդյանը, ում նվիրված է գրքի շնորհանդեսը, գրականագետ և գրքի հեղինակ Անի Փաշայանի ուսանողն է եղել։ Չնայած նրան, որ հերոսը ընդունվել է հայ-ռուսական Համալսարանի կիրառական մաթեմատիկայի բաժին, այնուամենայնիվ գեղարվեստական գրականությունը շատ մեծ դեր է խաղացել նրա կյանքում։ Հայ-ռուսական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Արմինե Քյուփելյանը ասում է. «Բոլորս պատմական կարևոր իրադարձությունների կենտրոնում ենք հայտնվել, երբ չգիտենք, ինչպես է պետք դասավորել ապագան, մեզ մնում է միայն ավելի ամուր պահել մեր մշակույթը, լեզուն ու գրականությունը, քանի որ դրանք են մեր ինքնության պահպանման կարևոր ու անկախտելի մասնիկները»։ Ես վստահ եմ, որ մեր ցավը ուժի է վերածվելու ու մենք զարգանալով, ապրելով, մեր հայրենիքը հզորացնելով ու կերտելով կարենք պահելու մեր ընկերների հիշատակը։ Գրքի շնորհանդեսին ներկա էր նաև Բենյամինի ուսուցչուհին։ Բենոն իր համեստությամբ ու ճիշտ արժեհամակարգով միշտ էլ օրինակ է ծառայել իր համադասարանցիների համար։ Դասարանում Բենյամինը եղել է քեզակիներից մեկը, հատկապես տղաների շրջապատում։ Եվ ինձ համար միշտ, գիտեք, այդ ոգևորության աղբյուրը, եթե ես ունեցել եմ Բենյամինին, ուրեմն ես կարող եմ ասել, այն ամենը, ինչ ցանկացել եմ ասել, ինձ հասկացող գտնվել է։ Բենյամինի հայրը Գառնիկ Նալբանդյանը պատմում է, որ թին կրթության նկատմամբ սեր դեռ մանկուց է ունեցել։ Համալսարան ընդունվելուց առաջ շատ երկար են մտածել, թե կոնկրետ որ ուղղությամբ հերոս զինվորը պետք է շարունակի խորացնել իր գիտելիքները, քանի որ լավ տիրապետել է թե պատմությանը, թե հայոց լեզվին ու գրականությանը, իսկ ավելի ուշ սկսել էր հետաքրքրվել նաև ռուսաց լեզվով։ Դրանով էլ հենց պայմանավորված է եղել Բենյամինի ռուսալեզու կրթական հաստատություն ընդունվելն ու սովորելը։ Ինքը իր համար որոշում կայացրեց, որ պետք է դառնա ծրագրավորող, մաթեմատիկոս, տնտեսագիտական թեկվածությամբ, և երբ 9-րդ դասարանը ավարտեց, որոշեց գնալ Պլեխանովի քոլեջ հայաստանյան մասնաճյուղում, ընտրեց հաշվապահական հաշվառումը, և որից հետո նաև տեղափոխվեց, ընդունվեց հայ սլավոնական համալսարան, ընդ որում չուզեց ինքը հայերեն հանձնել քննությունը, այլ որոշեց ռուսաց լեզու թելադրություն հանձնել, և հաջողել հանձնեց ու ընդունվեց այդ համալսարանը։ Իր մոտ այդ տրամաբանական մտածելակերպը բավականին զարգացած էր, և երևի թե պատահական չի, որ ընտրել է հենց մաթեմատիկան, ու հաջող հանձնեց մաթեմատիկա, ֆիզիկա, քննությունները, և միշտ ես ինքս լինելով մաթեմատիկայի մեխանիկայի մասնագետ, բնականա հետը պարապում էի,
ու այսպեսի մի հետաքրքիր բան կար։ Հաճախ աշակերտների հետ, երբ որ պարապում ես մաթեմատիկա, հա, տալիս ես ասենք մի 20-30 նույն ձևի խնդիր, որպեսզի այդ խնդրի լուծումը ամրապնդվի այդ աշակերտի մոտ, դա ընդունված ձևա բոլոր պարապողների։ Իրեն չէիր կարող համոզել 5-րդ, 6-րդը նույն խնդրից լուծեր։ Միշտ ասում էր, դե պա պարզ է էլի, թե նոր բան ունես, նոր բան ասա, թե չէ ավարտենք սրանով։ Սովորաբար փորձում էի չճնշել, ու եթե պարզա, պարզա։ Բենյամինը տարբերվել է նույնիսկ ընկերական շրջապատում իր անսահման բարությամբ։ Յուրաքանչյուր վիճաբանություն հարթել է հանգիստ ճանապարհով, օրինակ ծառայելով իր բոլոր ընկերների համար։ Այստեղ շատ շեշտեցին, որ Բենոն սեր ունեցել արգերականություն, և դա իրականա, որովհետև թե իր գրապահարանում և իրենց տանը շատ կհանդիպեք գրքերի, և առասարակ ինքը շատ էր խոսում գրքերից, շատ էր կարդում, և փորձում էր անընդհատ սովորել։ Ես անձամբ իրենից սովորել եմ հասկանալ ինչպես անել մի քանի բան միանժամանակ լիովին ու այդ ամեն ինչը յուրացնել։ Բենյամինն իր հաշվարկը ճիշտ էր կատարել։ Ցանկացած ոլորտում լավ մասնագետ դառնալու համար անհրաժեշտ է սիրել սեփական ազգի մշակույթը ու մշտապես գեղարվեստական գրքեր կարդալ։ Լուիզա Սարգսյան, Մարի Մանուկյան, Սամվել Իսրայելյան, Arm News։Հիմա անցնենք հետընտրական զարգացումներին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով տեղի ունեցած արտահերթ նիստի ընթացքում ամփոփեց հունիսի 25-ին կայացած ազգային ժողովի արտահերթ ընտրությունների վերջնական արդյունքները։ ԿՀ նախագահ Տիգրան Մուկոչյանը ամփոփելով ազգային ժողովի արտահերթ ընտրությունների արդյունքները հիշեցրեց. ընտրությունների նախնական արդյունքների ամփոփումից հետո տեղի են ունեցել վերահաշվարկի աշխատանքները։ Նրա տեղեկացմամբ ընտրության իրավունք ունեցող 2,595,512 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 1,281,997 կամ 49.39%-ը։ Անվավեր քվեաթերթիկների թիվը 4,593-ն է։ Այսպիսով, քվեարկության վերջնական արդյունքների ամփոփմամբ առաջին եռյակի պատկերը նույնն է մնում. քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 688,761 ձայն կամ 53.91%։ Հայաստան Դաշինք 269,481 ընտրող կամ 21.9%։ Պատիվ ունեմ Դաշինք 66,650 ձայն կամ 5.22%։ Պատիվ ունեմ Դաշինքը, թեև չի հաղթահարել 7% շեմը, սակայն անցնում է խորհրդարան որպես առավելագույն թվով ձայներ ստացած երրորդ ուժ։ Հիշեցնենք, նախնական արդյունքների ամփոփմամբ Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել էր քվեների մոտ 53.92%։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքը 21.4%։ Հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանի գլխավորած Պատիվ ունեմ Դաշինքը 5.23%։ Հիմա դիտենք հատված կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստից, այնուհետև կհասկանանք, թե ինչ է կատարվելու վերջնական արդյունքների ամփոփումից հետո, որովհետև ըստ ամենայնի այս ամենը դեռ չի ավարտվում, որովհետև կան դեռ սահմանադրական դատարան դիմելու որոշումներ, և առհասարակ պիտի հասկանանք, ինչ է հաջորդելու այս ամենին օրենքի ճանապարհով։ Գրկված էին անձինք, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացի էին, ունեն վերացած էր 18 տարեկանը և ուրեմն իրավունք ունեին լինելու այդ ցուցակներում այսօրվա ընտրական օրենսգրքի կանոնակարգումների համաձայն, դա կարծում եմ որևէ այլ հակառակ ապացույց ուղղակիորեն այդ կապակցությամբ չի ներկայացվում, ինչը նշանակում է, որ ցուցակների կազման հետ կապված գոնե ընտրական օրենսգրքի պահանջների պահպանման տեսանկյունից այդ ցուցակները կազմել են այնպես, ինչպեսին ընտրական օրենսգրքի կանոնակարգումները։ Անձնագրային տվյալների ձեռքով մուտք գործելու հետ կապված նախանկեղծորեն նշեմ, որ արդեն երրորդ համապետական ընտրությունն է, որի անձնագրի տվյալները ևս մուտք են արվում ձեռքով
այս ընտրությունների ժամանակ եւս ձեռքով են մուտք արվել իմ անձնագրի տվյալները, չնայած անձնագիրս այդպես հնամաշտ տեսք չունի, բայց տվյալները ուղղակիորեն չի կարդում։ Ձեռքով մուտք անելու հետ կապված մի շարք կարևոր գործիքա կազմեր են նախատեսված։ Առաջինը, երբ սարքի մասնագետը անցնում է ձեռքով մուտք անելու տվյալները, անմիջապես սարքը համապատասխան ձայնային ազդանշանը արձակում, որը նորից ինքնանպատակ չի և նպատակն է, որ տեղամասում ներկա գտնվելու իրավունք ունեցող անձինք կարողանան հետևել այդ գործընթացին, առավել ուշադիր լինեն, առավել զգոն լինեն, այսինքն ինքնանպատակ չի, առավել ևս, որ վստահված անձի, դիտորդի, ԶԼՄ ներկայացի որևէ իրավունքի սահմանափակում տեղամասային կենտրոններում օրենսդրությամբ պարգելված չի, նրանք ազատ կարող են շրջել, հետևել ցանկացած գործընթացի և այլն։ Ավելին, քվեարկության ավարտից անմիջապես հետո տեխնիկական սարքերը տպագրում են համապատասխան տեղեկանք տվյալ տեղամասում տեխնիկական սարքավորմամբ գրանցված անձանց վերաբերյալ, նույնիսկ համարներն են նշվում, որտեղ աստղանիշերով հատուկ նշվում են բոլոր այն անձանց վերաբերյալ, ուրեմն, տվյալները, որոնց տվյալները մուտք են արվել, ուրեմն, ավտոմատ ձեռքի մասնագետի կողմից տեղնաշարի օգտագործման։ Այսինքն, այստեղ ևս վերահսկողական մեխանիզմը ինքը բավականին շատ է։ Իհարկե, պատճառները կարող են ամենատարբեր լինել, ինչու, ասենք, չի կարդում սարքը, ինչն էր պատճառը, որովհետև ես, այսպես ասեմ, տեխնիկական սարքերի հետ կապված և անձանց կողմից իրենց անձնագրերի, ուրեմն, պահպանման պայմանների և այլնի հետ կապված կարող են լինել ամենատարբեր պատճառներ։ Եվ քանի որ այդ բոլոր պատճառները անհնարագույց է նաև հավաքել, դրա համար օրենսդրությունը տարվել է այն տրամաբանությամբ, որ նախատեսվել է գործիքակազմեր, կառուցակարգեր և այլն, որոնք հնարավորություն են տալիս ամբողջական ծավալով վերահսկել այդ ամբողջ պրոցեսը։ Ինչ վերաբերում է զինծառայողների հետ կապված քվեարկության վերաբերյալ տեղեկությունների տրամադրմանը, հավանաբար գիտեք, որ ընտրական օրենսգիրքը նախատեսում է այս առումով որոշակի սահմանափակումներ և այդ սահմանափակումների հաշվառմամբ ինչը հնարավոր է ամբողջը, ուրեմն, հրապարակային ներկայացվել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, և չկա ինչ-որ տվյալ, որը մենք պարտավոր էինք հրապարակել, ամփոփել, ներկայացնել, տեղեկացնել, որը չի կատարվել։ Մի բան ակնհայտ է, որ զինծառայողները մեզ մոտ քվեարկում են ոչ թե զորամասերում կազմավորված ընտրական տեղամասերում, այլ քաղաքացիական ընտրական տեղամասերում, ինչը նշանակում է, որ թե հանձնաժողովները, թե վստահված անձինք, թե ԶԼՄ ներկայացուցիչները, թե դիտորդները, ուրեմն, ներկա գտնվելով տեղամասային կենտրոնում, ուրեմն, այդ ամբողջ գործընթացին հնարավոր կլիներ ուղղակիորեն հետևել, տեսնել, փաստել, եթե տեղի են ունենում ինչ-ինչ խախտումներ եւ այլն, այսինքն, այստեղ ինչ-որ սահմանափակում, որ եթե քվեարկում են զինվորներ, չեն գնում մասնակցելու, չգիտեմ, վստահված անձինք, դիտորդներ եւ այլն, նման բան չկա, իսկ ինչ վերաբերում է տեղեկատվության տրամադրմանը, նախապես մենք ուղղակի նման որևէ իրավական կարգավորում չունենք այդ կապակցությամբ։ Իսկ եւ վերջին նկատառումը, որի վերաբերյալ կուզեի որոշակի դատողություններ ներկայացնել, վերաբերվում էր Արցախի Հանրապետությունից տեղափոխված անձանց հետ կապված խնդիրներին։ Նո, այստեղ գիտեք, ընթացակարգը հետեւյալն է, ամեն դեպքում յուրաքանչյուր անձ, ով հայտնաբերում է, որ իր անունը չկա ընտրողների ցուցակում, բայց կարծում է, որ ինքը պետք է լիներ ընտրողների ցուցակում, կան սահմանված ժամկետներ, որի վերաբերյալ գոնե կենտրոնական ընտրական հանձնաժողովը բազմիցս այդ ժամկետները բարձրաձայնել է, հիշեցրել ընտրողներին, որ պետք է, ուրեմն, այդ գործառույթները ընտրական ցուցակների հետ կապված իրականացնեն պատշաճ ժամկետներում, և եթե մարդիկ, ուրեմն, հայտնաբերում են, որ իրենց տվյալները ցուցակում չկա, դիմում են վարչական մարմին, վարչական մարմինը կայացնում է, ենթադրենք, բավարարման կամ մերժման ակտ, կամ չի կատարում որևէ գործողություն։ Հիմա թե անգործությունը վիճարկելու, թե մերժումը վիճարկելու, այդ բոլոր կառուցակարգերը օրենքով նախատեսված կան, և այստեղ կարծում եմ, եթե կար նման խնդիր, անձինք ամենայն դեպս ունեին իրենց իրավունքները ամբողջական ծավալով իրացնելու հնարավորություն, և եթե ձեզ կայացվել են ոչ պատշաճ վարչական ակտեր, անգործություն է դրսևորվել, այդ ամբողջի հստակության մեխանիզմը առկա է։ Իսկ այն հանգամանքը, որ որոշակի խումբ անձինք ունեցել են նման իրավունք և մասնակցել են քվեարկությանը, այստեղ անկեղծորեն ես
նույնիսկ չեմ կարողանում գտնեմ որևէ մեխանիզմ, որով հնարավոր կլինի նախապես պարզել, թե որ ընտրողը հետագայում ինչպես պետք է քվեարկի, որ նրան ներառեն կամ չներառեն ցուցակում։ Իսկ կառուցակարգերը դրանք ամբողջական ծավալով էին և կարող էին օգտագործվել, ու բազմիցս անգամ այդ մասին գոնե բարձրաձայնվել է, որ մարդիկ պետք է դիմեն, եթե չեն ներգրավում, դիմեն իրավունքների պաշտպանության և դրանով իրացնեին իրենց իրավունքը, եթե ունեին ընտրություններին մասնակցելու իրավունք։ Եթե ոչ, ապա բնական է պետք է դիմեին կամ վարչական, կամ դատական կարգով իրավունքների պաշտպանության։ Շնորհակալություն Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովի արգարժան նախագահ, ձեր դիտարկումների համար մի քանի կարճ արձագանք, եթե թույլ տաք, ինքն ընդունելով, որ իմ կողմից ներկայացված հանգամանքներին էր վերաբերում, հանձնաժողովի նաև հարգարժան անդամներ, նախ Արցախի բնակիչների վերաբերյալ նորություն չէ, որ գրեթե բոլորն են այն խնդրի մասին, որ բարձրաձայնվել, մինչև հունիսի 10-ն էին լինել, այսինքն հենց սահմանված ժամկետի պայմաններում, եւ կանխավարկածը, ես կարծում եմ նորություն չէ մասի, այն չէ, որ մարդիկ պետք է ստիպված լինեն դիմել դատարան, ստիպված լինեն սպառել դատական պաշտպանության միջոցներ, ստիպված լինեն դիմել իրավաբանական օգնության։ Կանխավարկած այն է, որ պետությունը դա պետք է անի, պետությունը պետք է երաշխավորի և պետությունը պետք է ապահովի հավասար ընտրություններ, սա է սահմանադրության 7-րդ հոդվացի հրամայականը։ Մյուս հանգամանքը, իհարկե, կան հանրային վերահսկողության մեխանիզմեր, բայց արդյոք ընտրական գործընթացի երաշխավորումը, դրա օրինականությունը հենված է հանրային վերահսկողության մեխանիզմի վրա, թե հանրային վերահսկողությունը ուղղակի օժանդակող գործառույթ։ Այսինքն, եթե մենք կասկածի տակ ենք դնում, որ 100 հազարից ավել անձնագրերի դեպքում առկա է եղել նման խնդիր, դրա կասկածը չի կարող փարատվել հանրային վերահսկողության մեխանիզմով։ Հանրային վերահսկողության մեխանիզմը օժանդակող գործիքներից մեկն է, բայց դա չի մեխանիզմը։ Մեխանիզմ այն է, որ խնդիրը պետք է չլինի, և սա է պետության պարտականությունը։ Երբ խոսում ենք, որ ցուցակները ուրճացված են, կրկին, դա նորություն չէ։ Մի կոմից իհարկե մենք ունենք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում ընդհանուր մինչև պատասխանատվության մեխանիզմներ, Հայաստանի Հանրապետության տարածքի անդ մեջ 6 ամիս բացակայող անձանց մասով, որ վերջիններս պարտավոր են տեղեկացնել, որպեսզի հաշվառումից դուրս գան, իհարկե չի գործում այս կարգավորումը, բայց դիտարկել իրավիճակի լուծման ճանապարհը այն, որ անձին կարող են մուտք գործել ընտրողների ռեգիստր, տեսնել անճշտություններ և բարձրաձայնել, սա չէ կանխավարկածը, ոչ էլ սա է բանաձևը, սա գործիքներից, օժանդակող գործիքներից մեկն է։ Պետությունը ինքն է երաշխավորում ընտրողների ռեգիստրը։ Կարելի է ասել, մենք չենք գտնվում զուտ հանրային վերահսկողության կազմակերպման տիրույթում, մենք գտնվում ենք պետական կազմակերպման տիրույթում ընտրական գործընթացի դեպքում։ Գործիքները իհարկե կարևոր են, բայց դրանք չեն վճռորոշի և դրանք չեն բանաձևերը լուծումների, խնդիրների, որոնք բարձրաձայնվում են։ Զինծառայողների մասով որևէ մեկը չի էլ վիճարկում, որ ընտրական օրենսդրությունը, կարելի ասել, բավականին կոշտ գաղտնի ռեժիմներ են նախատեսում, բայց հենց դրա համար էլ առհասարակ ընտրությունների արդյունքների վերաբերյալ վեճերը քննվում են ոչ թե ընտրական օրենսգրքի տիրույթում, այլ քննվում են սահմանադրության 7-րդ հոդվացի տիրույթում, որպեսզի ընտրական օրենսգրքի թեկուզ օրենսդրական, կարելի ասել, ավելի նեղ կարգավորումներից մենք բարձրանանք վերև։ Ու հենց այդ տրամաբանությամբ ինչպես կարող է զինծառայողների ընտրությունների գործընթացը նման ծավալի գաղտնի լինի։ Պարոն Մուկուչյանը որպես օրինակ նշում է, որ զինծառայողների դեպքում լրագրողները կարող են նաև փորձել հետևել գործընթացին, հետևել են մի քանի դեպքում, տեսել ենք ոնց են ուղղորդում, ոնց են 3 քվեաթերթիկի թիվը դրած վերևը, մարդիկ սենց դուրս գալի մտնում, բայց խնդիրը նրանում է, որ մենք կարողանայինք ֆիքսել շատ ավելի շատ նման իրավիճակներ։ Պատկերացրեք, եթե մենք գոնե իմանայինք, թե որտեղ են նշված անձին քվեարկում, այդ մի քանի հատը կարելի ասել պատահականության սկզբունքով են նկատել։ Չէ՞ որ լրագրողները չեն կարող 2008 ընտրական տեղամաս պերմանենտ ուշադրության ներքո պահպանեն։ Չէ՞ որ նաև վստահված անձին էլ չեն կարող նման աստիճան, կարելի ասել, արեստավարժության պահանջի ակնկալիք ունենալ։ Դրա համար է պահանջը, կարելի ասել, ռեգուլյատորին, կարգավորում սահմանողին, պետությանը։ Առնվազն տրամաբանությունը ես այսպիսինն եմ տեսնում, որ պետության կողմից իր գործողությունների կատարման տեսանկյունից ունեցել ենք թերություն, պետության,
ոչ թե ընդգծում ենք կենտրոնական ընտրական անձնաժողովին առանձին, այլ ընդհանուր առմամբ, որ պետք է մտածվեր ինչ-որ մեխանիզմներ, ինչպես օրինակ զինծառայողների հարցը ապահովի, որ չլինի 100,000-ից ավել անձնագիր, որը ստացումը չի աշխատում, որ չլինի ընդրական ցուցակը ի վերջո այդ աստիճան մեծ, որտեղ բոլորս գիտենք ցավոք սրտի Հայաստանում մշտական հաշվառման օրենսդրական պահանջին համապատասխանող 2 միլիոնից 2 միլիոն 500,000-ից ավել մարդ չունենք։ Մենք դա բոլորս գիտենք ու հասկանում ենք, չէ՞ որ դա կարակեղծարարության մեխանիզմ է, ու այդ ռիսկերն էլ ենք տեսնում։ Ու այս համակցության մեջ, որ դիտարկում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի հարգարժան անդամներ, երբ տեսնում ենք, որ օրինակ Քարոզարշավի 12 օրից 7 օրը խոսում են վենդետաների մասին, գլխից խփելու, ասֆալտին փռելու, այլ արտահայտություններն էլ ամեն դեպքում ես զուտ ուղղակի կանանց ներկայությամբ չեմ կարող ինձ թույլ տամ ասեմ ինչեր էր ասում։ Դրան զուգահեռ վարչական ռեսուրսի չարաշահումն էլ արձանագրվում է։ Հիմա այս միջավայրում մենք պատկերացնում ենք, որ հանրային վերահսկողության ուղղակի կարելի ասել այդ շատ մարդկային, ասենց կարելի ասել ժողովրդավարական կայացած երկրներին բնորոշ մեխանիզմները պետք է լինեին սսպող մեխանիզմը, դա կարծում եմ որոշակի ժամանակ անց միգուցե, բայց այս ընտրությունների ժամանակ չեմ կարծում, որ դա էր այն գործիքը, որը կարող էր երաշխավորել։ Շնորհակալություն։ Ես ընդհանրապես ուղղակի ուզում եմ շատ կարճ փորձել բացատրել տեխնիկական սարքավորման հետ կապված ձեռքով ստեղնաշարով գործընթացը իրականացնելու հետ կապված, նաև երբ որ տեխնիկական սարքավորումն այդ 17 թվին ներդրվեցին, հենց տեխնիկական սարքավորումների, այսպես ասած, այդ Smartmatic ընկերության կողմից MRZ կարդացող դաշտի հետ, իրենք ասեցին, որ նման կան շատ երկրներ, որ անկախ անձնագրերի որակից, տեսակից, դրանք կարող են առաջացնել խնդիրներ, եւ դա այդ պատճառը, որ ընտրական օրենսգրքում ամրագրվեց կանոնակարգում, երբ որ չկարդա, հնարավորություն լինի որևէ կերպ ապահովել ընտրողին գրանցելու եւ նրա ընտրելու իրավունքը իրացնելու այդ դրույթը։ Եվ ընդամենը 3 թիվ հրապարակ եմ մեր հարգելի դիմատուի համար, որ 17 թվին այդ ընթացակարգով կտրոնների թիվը կազմել է 229,757, 18 թվականին 138,029 և այս ընտրությունների դեպքում 109,000։ Ժամացեմ ամեն ինչ արվում է, որ դա նվազի, բայց ինքը տեխնիկա է, տեխնիկական գործընթաց է, և դա ոչ թե անձնագրի որակից է կապված, որակից էլ է կապված, ուղղակի այդ դաշտը կարդալուց ինքը պատկեր է հասկանում, և դրա մեջ տեսնել, որ ինչ-որ խնդիրներ կան, համենայն դեպս դիմումում ներկայացված փաստական հանգամանքներում դա ներկայացված չէ, ուղղակի ներկայացված է, որ եղել է այս քանակի, այսինքն ընտրողներ, ում անձաստատող փաստաթղթերը մասնագետի կողմից ստեղնաշարով են ներմուծել։ Եվ խնդրում եմ հաշվի առեք, որ այս թվի մեջ եղել են նաև այն ընտրողները, որոնք քվեարկել են անձնագրին նույնականացման քարտին փոխարինող լիազոր մարմին կողմից տրված այդ ժամանակավոր փաստաթղթի միջոցով, որտեվ այդտեղ էլ այդ MRZ դաշտը բացակայում։ Թույլ կտաք։ Ես ի դեպ ուսումնասիրել էի նախորդ թող ընտրություններին առկա թվերը և ինձ մոտ էլ ավելի մեծ մտահոգություն առաջացավ։ Ուրեմն 2017 թվականին 230 կարծես մոտ, ուրեմն 1 տարվա ընթացքում այդ ցանկը 100,000-ով հնարավոր է պակասացնել, 100,000-ով որակը բարձացնել, իսկ հետո 3 տարվա ընթացքում 15,000-ով։ Այդ կներեք, նաև հենց այս համեմատականն է, որ ինձ մոտ անհանգստությունը առաջացնում։ Այդ ոնց է ստացվում 17 թվականի և 18-ի համեմատականը, նման կտրուկ, որակի բարձրացում, կամ ստացումը մարդիկ են մասնակցել, որոնց անձնագրերի որակն է ավելի լավ եղել, հետո նորից սենց ինչ-որ չի փոխվել։ Գիտեք, պարոն Արտավանյան, հանգամանքները կարող են շատ տարբեր լինել, ու մի տոմ ես չեմ կարծում, որ այդտեղ պետք է ուղղակի որոնել, նախ սկսենք նրանից, որ 17 թվականին մենք ունեցել ենք առաջի կիրառությունը տեխնիկական սարքերի, և չի բացառվում, որ նույն MRZ դաշտի հետ կապված այդ փաստաթղթի անցկացումը, աշխատելու մեխանիզմը և այլն, այդ ամեն ինչն էլ կարող էր իրավորոշակի տոկոսայնություն ունենալ։ Այսը կարևոր է մի հանգամանք,
Կան որոշակի երկրներ, որոնք ունեն մոտեցում, որ եթե օրինակ նմանկերպ չի իրականացվում տվյալի ներմուծում, ուղղակի ընտրողին թույլ չի տրվում մասնակցել, բայց այս եղանակը ես կարծում եմ լավագույն եղանակը չի, որովհետև տվյալ դեպքում կարող են ուղղակիորեն մարդիկ զրկվել քվեարկությանը մասնակցելուց բացառապես այն հիմքով, որ հիշյալ դաշտը, ասենք, անձնագրի վրա նշված տարբեր պատճառներով չի աշխատում. Բացի դրանից, դա այն դաշտն է, որը մարդը ամեն օր չի, որ դա օգտագործում է, որ կարող է հայտնաբերի, որ այդտեղ կա ինչ-որ խնդիր, դիմի, փոփոխություն իրականացվի և այլն, և այլն. Ինքը հիմա ամենատարբեր տեխնիկական պատճառներով ուղղակիորեն կարա օգտագործվի, կարա չօգտագործվի. Այդ է խնդիրը, և այդտեղ կարծում եմ որևէ խնդիր չկա։ Շնորհակալություն։ Հայաստան դաշինքը քվեարկության արդյունքները անվավեր ճանաչելու պահանջով հնգորյա ժամկետում կդիմի Սահմանադրական դատարան։ ՍԴ-ում 3 որոշում կարող է ընդունվել. քվեարկության արդյունքները անվավեր ճանաչել կամ նշանակել ընտրությունների երկրորդ փուլ կամ սահմանել մանդատների բաշխման նոր կարգ։ Հայաստան դաշինքը կվիճարկի ընտրությունների արդյունքները ՍԴ-ում։ Այս մասին հայտնել է Արամ Վարդևանյանը կենտրոնական ընտրական հանձնաժողովում կայացած նիստից հետո։ Այժմ արտահերթ ընտրությունների քարոզարշավի ընթացքում ատելության խոսքի ահռելի ծավալ է կիրառվել։ Լրագրողների հետ հարցազրույցում մանրամասնեց Հայաստան դաշինքի ներկայացուցիչը։ Բացի դրանից, Արամ Վարդևանյանը, անդրադառնալով Դաշինքի ազգային ժողովի արտահերթ ընտրություններից հետո կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացված դիմումին, որով պահանջվում է անվավեր ճանաչել ազգային ժողովի արտահերթ ընտրությունների քվեարկության արդյունքները, ներկայացրեց մի շարք խախտումներ ևս։ Նա աբսուրդային համարեց կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից այդ դիմումի մերժումը և քայլեր չձեռնարկելը, նշելով, որ այդպես էթիկայից դուրս արտահայտությունները, որոնք գրանցվել են, որոնք արվել էին քարոզարշավի ընթացքում, ուղղակի ազդեցություն են ունեցել ընտրական գործընթացի վրա։ Մենք առավել քան լուրջ հիմնավորումներով, մեր կողմից բարձրաձայնվող հիմնավոր տեղեկություններով և մտահոգություններով դիմելու ենք Սահմանադրական դատարան և առավել քան վճռական ենք լինելու։ Ուղղակի մի բանն եմ նաև ուզում ևս մեկ անգամ ընդգծել։ Սահմանադրական դատարանում ընտրությունների վեճը ոչ թե մաթեմատիկական վեճ է, որ գիտեք 100 ձայն այս կողմ կամ 50 ձայն այն կողմ, դա մաթեմատիկական հաշվարկ չէ, դա ընտրությունների ամբողջ շղթայի գնահատումն է։ Սկսած այն հարցից, որ վարչապետի պաշտոնակատարը փաստացի հրաժարական տալով իր պաշտոնից մնացել էր իր պաշտոնի, այդ հարցից մինչև ատելության խոսքը, մինչև ամսի 20-ը հենց քվեարկության օրը հատուկ թռուցիկներ բաժանելը Հայաստան դաշինքի վերաբերյալ ամբողջ Երևան քաղաքում, որը կարելի ասել Երևանի քաղաքապետարանից պահանջեց 4-5 ժամ մաքրելու համար, ոստիկանությունից էլ պահանջվեց չգիտեմ քանի ժամ, մինչև 1 անց գոնե գտնեն, բայց ոչ մեկի չձերբակալեցի։ Այս ամբողջ հարցերը, վարչական ռեսուրսի չարաշահումը, ատելության խոսքը, մենք նաև ունենք դրա համար է ընդգծում դատական ակտեր։ Այս ընտրական ցիկլը, կարելի ասել, դրանով է նաև տարբերվում։ Կան փաստերի վերաբերյալ իրավական գնահատականներ, ոչ թե զուտ մեր կարծիքը կամ գնահատականը։ Այս բոլոր հարցերը Սահմանադրական դատարանում քննության առարկա են դառնալու, նաև ի դեպ հետարքիր էի վերջո մանդատները ինչպես են վերջնական թվարկվելու, ինչպես են բաշխվելու, որովհետև ինչպես նշեցի, Սահմանադրական դատարանը նաև ունի լիազորություն անվավեր ճանաչելու և մանդատների բաշխման նոր կարգ սահմանելու։ Տեսանյութերը կան։ Դուք գիտեք, օրինակ դատախազությունը և հատուկ քնչական ծառայությունը անանուն աղբյուր հանդիսացող Բաղրամյան 26-ի հրապարակման հիման վրա կարող է ժամերի ընթացքում մարդ ձերբակալել։ Այդ դեպքի հետ կապված անանուն չէր, մի շարք ցանգվածային լրատվության միջոցներ էին, որ այդ տեսանյութը հրապարակել էին, բայց ձերբակալված անձ չկա իմ տեղեկություններով, որը առավել քան տրամաբանական է, որովհետև քվեաթերթիկը, որը երևում է, հենց թիվ 3 քվեաթերթիկներ հանդիսանում։ Իսկ մեր իրապահամակարգի վարքագիծը ձեզ համար առավել քան պարզ է։ Ուղղակի տեսեք նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովում այսօրվա նիստը։ Ասվում է, որ ԶԼՄ-ները պետք է ուշադիր լինեն և այլն, չէ՞։ Բա ուշադիր են եղել, տեսել են, դա մի բան փոխում է ԿՀ-ի համար։
Դե ոնց տեսնում եք ոչ, բայց սահմանադրական դատարանում նշված հարցերը առավել պատշաճ քննության առարկա պետք է դառնան եւ դառնալու են, մենք էլ դրան էլ հետեւողական ենք լինելու եւ ես գտնում եմ, որ իսկապես այն ծավալը խախտումների, որոնք տեղի են ունեցել, ունեցել են կազմակերպված եւ զանգվածային բնույթ եւ նորից եմ ուզում ընդգծել, խոսքը գնում է ի վերջո այն հաշվարկները նախնական, որ մենք ունենք 200,000-ից ավելի վերջո քվեի մասին, սա ի դեպ այն թիվն է, նորից եմ ասում, որը ես տեսել եմ բազմ մատիվ մեր հայրենակիցները, որ այդպիսի մտահոգություն ներկայացնեն, շատերի մոտ այդպիսի տպավորություն կա եւ ի վերջո մենք հետեւողական ենք լինելու այս հարցի բացահայտման համար, սկսում ենք սահմանադրական արդարադատության փուլը։ Հիմա մի շատ հետաքրքիր տեսանյութ կներկայացնեմ ձեր ուշադրությանը, որտեղ խոսվում է ընդհանրապես ժողովրդավարության արդարության, արդարընտրությունների և արդարացիության մասին, որովհետև միշտ չէ, որ արդարը տարածիորեն օրենքով հավասար է արդարություն, դրանք տարբեր բաներ են, կարող է լինել օրենքով, բայց ոչ արդարացի։ Ինչպես է ստացվում, օրինակ, որ ընտրություններում հաղթում է 25% հավաքած կուսակցությունը, ինչպես է դա ստացվում, և արդյոք հնարավոր է ակնկալել, որ ընտրական համակարգերը, որոնք հանդիսանում են ժողովրդավարության հիմքերից մեկը, արդար չեն լինում առհասարակ։ Եվ ըստ այդմ կարելի արդյոք անել եզրակացություն, որ իրական ժողովրդավարություն որպես այդպիսին գոյություն չունի։ Իմ գործընկերը մի հետազոտություն է արել համեմատելով տարբեր երկրների ընտրական ժողովրդավարական համակարգերի հետ. Միացյալ Նահանգներ, Եվրոպա, տարբեր ժամանակների ընտրություններ շատ պարզ մատչելի ցույց է տալիս, թե ինչպես է տեղի ունենում ընտրությունները ըստ ժողովրդավարական համակարգերի, ինչպես են դրանք կեղծվում, ինչ մեխանիզմներ են կիրառվում մաթեմատիկական, որպեսզի օրենքի համապատասխանի, բայց չստացվի արդար, և ինչ եզրակացություններ կարելի անել դրանից, շատ հետաքրքիր տեսանյութ է, կարող եք հետևել։ Երբևէ ունեցել եք այնպիսի զգացողություն, որ ընտրությունների արդյունքներն այնքան էլ արդարացի չէին ու չեն արտահայտում մեծամասնության կարծիքը, ունեցել եք նման զգացողություն ունեցել են բոլորը, որոնք այս կամ այն կերպ առնչվել են ընտրությունների հետ աշխարհի գրեթե բոլոր պետություններում։ Վերցնեք նույն ԱՄՆ-ը, որը չգիտես ինչու համարվում է ժողովրդավարության էտալոն, ու հատկապես այնտեղ անցկացված ընտրությունները համարվում են ամենաօրինակելին։ Եվ այսպես, 2016 թվականի ԱՄՆ նախագահական ընտրություններում հաղթեց Դոնալդ Թրամփը, հավաքելով ընդհանուր ձայների 46.1%-ը, իսկ նրա մրցակից Հիլարի Քլինթոնը հավաքել էր ընդհանուր ձայների 48.2%-ը։ Այսինքն քաղաքացիների մեծամասնությունը ընտրել էր Հիլարի Քլինթոնին, սակայն նա պարտվեց ընտրություններում։ Բայց ինչպես, բացատրեմ, պաճառն ԱՄՆ ընտրությունների յուրօրինակությունն է, այնտեղ քվեարկությունն ուղիղ չէ։ Ընտրողներն ընտրում են ոչ թե կոնկրետ թեկնածուին, այլ իրենց նահանգի ընտրիչներին, ու արդեն այդ մարդիկ են ընտրում թեկնածուներին, ու ոչ թե անհատապես, այլ ամբողջ նահանգի անունից։ Ու հենց այս էտապում էլ խախտվում է քաղաքացիների ու ընտրիչների ձայների համամասնությունը, բայց դեռ նրանք սովոր են, քանի որ արդեն 5-րդ անգամ են նման բան տեղի ունենում։ Ու ամեն անգամ մարդիկ միշտ դժգոհ են ընտրությունների արդյունքներից, քանի որ մշտապես տեղի են ունենում տարատեսակ խախտումներ, այսպես կոչված կարուսելներ, լցոնումներ, իսկ մեզ համար դա հիմա հատկապես ցավոտ թեմա է, քանի որ դա տեսանք ինչ եղավ, բայց այս ռեպորտաժը նմանատիպ խախտումների մասին չէ, քանի որ խնդիրը միայն դրանք չեն։ Հավատացեք, նույնիսկ ամենաարդար ու ժողովրդավար ընտրությունների դեպքում միշտ չէ, որ արդյունքներն արդարացի են լինելու ու արտահայտելու են մեծամասնության կարծիքը։ Հասարակ օրինակ, Նիկոլ Փաշինյանն ընտրեց բնակչության 28%-ը, մնացած 72%-ը չէր ցանկանում նրան տեսնել վարշապետի պաշտոնում, սակայն նա ընտրվեց։ Ինչպես? Եկեք մի փոքր պատմական էքսկուրս կատարենք։ Կա, այսպես ասած, քաղաքական ինժեներիա, որից օգտվում են բացառապես բոլորը և որը կարող է ազդել ընտրությունների արդյունքների վրա, սակայն այն, այսպես ասած, կարուսելը չէ, ոչ էլ ընտրակեղծիկներն ու տարատեսակ լցոնումները, այն լիովին օրինական մեթոդ է ու մաքուր մաթեմատիկա։ Ու նույնիսկ եթե մենք անցկացնենք ամենամաքուր, արդար, օրենքի տարին համապատասխան ու ժողովրդավարական ընտրությունները, արդյունքում իշխանության կարող է գալ մի մարդ, որին այնքան էլ չեն ցանկանում տեսնել այդ պաշտոնին, բայց ինչպես է դա հնարավոր։ Փորձենք պատասխանել երկու հիմնական հարցի. Ինչպես են մաթեմատիկական հնարքները ազդում ընտրությունների արդյունքների վրա, և թե ինչու իրական ժողովրդավարություն կառուցելը պարզապես անհնարին է, անգամ տեսականորեն։
Հիմա պատկերացրեք, որ կա 50 ընտրող ու մեկ պաշտոնի համար պայքարում է երկու թեկնածու՝ սև և սպիտակ։ Տեղի են ունենում ընտրություններ։ Ընտրողների 60%-ը քվեարկում է սև թեկնածուի օգտին, 40%-ը սպիտակ։ Ինչ եք կարծում, ով է հաղթել։ Իհարկե սև թեկնածուն կասեք դուք, ու դա այնքան էլ այնպես չէ։ Իրականում ամեն ինչ կախված է այն բանից, թե ինչ սկզբունքով են հաշվում այդ քվեները, ու շատ կոնկրետ պայմաններում կարող է հաղթել հենց սպիտակ թեկնածուն։ Տեսեք, փորձենք հաղթողին որոշել հետևյալ կերպ։ Նրանց բաժանենք ըստ շրջանների ու յուրաքանչյուրում հաշվարկը կատարենք առանձին ու կհաղթի այն թեկնածուն, որն ամենաշատ մարզերում ավելի շատ ձայն հավաքած կլինի։ Համաձայնեք, դրամը բանական է։ Ու եթե բաժանենք նրանց 5 նմանատիպ շրջանների, ապա նորից կհաղթի սև թեկնածուն, բայց կարելի է բաժանումը կատարել բոլորովին այլ կերպ, օրինակ այսպես. Էլի յուրաքանչյուր շրջանում կա 10 ընտրող, բայց այս դեպքում սև թեկնածուն մեծամասնություն է կազմում ընդամենը դրանցից 2-ում, իսկ սպիտակը 3-ում, ուրեմն հաղթում է արդեն սպիտակ թեկնածուն։ Ինչպես տեսնում եք, ընդամենը սահմանները շատ հմուտ գծելու միջոցով պատկերն արմատապես փոխվեց։ Առաջինը նման հնարքից օգտվեց Մասաչուսեթսի նահանգապետ Էլբրիջ Ջերին 1812 թվականին։ Նա սահմաններն այնպես գծեց, որ իր կուսակցությունն ամենաշատ ձայները հավաքեց շրջանների թվով, չնայած այն բանին, որ ձայների փոքրամասնությունն էր հավաքել։ Ծաղրանկարիչը, որի անունը մեզ հայտնի չէ, այդ տեսարանը պատկերել էր սալամանդրի տեսքով, ու հենց այդ պատճառով էլ այն այդպես էլ կոչվեց, երկու բառերն իրար խառնելով։ Այդ սկզբունքը ստացավ Gerrymandering անվանումը։ Բայց Gerrymandering-ը հնարավոր չի դիկիրառել ձայների ընդհանուր հաշվարկի դեպքում, սակայն կա մի մեթոդ, որը պարզապես ոչինչ հասնում է ժողովրդավարության միֆը, դրանից վախենում են բոլորը, այն կարող է ռադիկալ փոխել ընտրությունների արդյունքները, ընդ որում շատ անարդարացիորեն, սակայն դրա դեմ ոչինչ անել չեն կարող։ Հենց այդ մեթոդով Հիտլերը շատ արագ եկավ իշխանության, այդ նույն մեթոդով իշխանության եկավ նաև Նիկոլ Փաշինյանը։ Ինչի մասին է խոսքը։ Եթե կարճ, ապա խոսքը ձայների տեղաբաշխման ու ցերման մասին է։ Հանրության մեջ այն առավել հայտնի է ձայն փախցնել տերմինով։ Այսինքն, երբ շատ թույլ ու անհասկանալի թեկնածուն են իրենց վրա են քաշում ձայների մի մասը, այդպիսով իսկ թուլացնելով ֆավորիտների դիրքերը ու խանգարելով նրանց հաղթել։ Սակայն ամեն ինչի մասին հերթով։ Տեղափոխվենք նախապատերազմյան Գերմանիա, 1925 թվական ապրիլի 26, նախագահական ընտրությունների երկրորդ փուլ։ Գերմանացիները ձայների մարդավարի հաշվարկ են կատարում, ոչ թե ԱՄՆ-ի պես, բայց կոմունիստ Էռնստ Թելմանը հրաժարվում է հանել իր թեկնածությունը, թեև նրա հաղթանակը քիչ հավանական էր, կուսակցությունն էլ դեմ էր իր մասնակցությանը։ Արդյունքում նա հավաքեց ընդամենը ձայների 6.4%-ը։ Երկրորդ թեկնածուն, ցենտրիստ Վիլհելմ Մարքսը, հավաքեց 45.3% ձայն, իսկ Պաուլ ֆոն Հինդենբուրգը, ում աջակցում էին նացիստները, հավաքեց ամենաշատ ձայնը, 48.3%, ու հաղթեց։ Եթե Թելմանը չմասնակցեր ընտրություններին, նրա կողմնակիցների մեծամասնությունն ամենայն հավանականությամբ կքվեարկեր Մարքսի օգտին, քանի որ հայացքներով ամենամոտն էին իրար ու կհաղթեր ոչ թե Հինդենբուրգը, այլ Մարքսը։ Ինչու է դա այդքան կարևոր։ 1933 թվականին ընտրված նախագահ Հինդենբուրգը Հիտլերին կանցլեր նշանակեց ու հաջորդ տարում մահացավ, տալով Հիտլերին անսահմանափակ կառավարում ու վերահսկողություն Գերմանիայի կառավարության վրա։ Իսկ Մարսը հանրապետական ժողովրդավարության կողմնակիցն էր ու մահացավ 1946 թվականին, եւ ով գիտի, թե ինչպես կդասավորվեր պատմության ընթացքը, եթե Թելմանը թեկնածություն չդներ։ Նման բաներ հաճախ են տեղի ունենում նույն ԱՄՆ-ում 1992-ի եւ 2000-ի ընտրություններին։ Երրորդ թեկնածուները իրենց վրա քաշեցին ձայների 5%-ը, սակայն դա էլ ամբողջությամբ բավարար էր, որպեսզի արմատապես փոխեն ուժերի տեղաբաշխումը։ Որպես կանոն այդ ամենը տեղի է ունենում հիմնականում պատահական գործոնների արդյունքում, սակայն այդ ամենը կարելի է նաև շատ հմուտ կերպով կազմակերպել՝ դաշտնետելով այսպես ասած սպոյլեր թեկնածուների։ Իսկ ընտրություններում նրանք ավելի քան շատ էին։ Այդ թեկնածուների նպատակը հաղթելը չէ։ Հաճախ նրանք կրկնօրինակում են այլոց սիմվոլիկան, կարգախոսները, անգամ ծրագրերը, որպեսզի հնարավորինս շատ ձայն փախցնեն այս կամ այն ուժից։ Ու ամենասարսափելին, մենք չենք կարող որևէ մեկին արգելել մասնակցել ընտրություններին, եթե նա համապատասխանում է նախապես հայտարարված չափանիշների։ Այսինքն պայքարել սպոյլեր թեկնածուների դեմ ըստ էության հնարավոր չէ։ Ինչ անել այդ դեպքում։ Դե բնականաբար գտնել այնպիսի եղանակ, որտեղ այս սկզբունքը չի աշխատում, այսինքն հաշվարկման ու ընտրության այլընտրանքային եղանակներ։ Սակայն երբ մենք սկսում ենք փնտրել, հասկանում ենք, որ ամեն ինչ շատ ավելի բարդ, ավելի վատ ու խճճված է դառնում։ Այստեղ հասկացանք, որ մեկ փուլով ընտրությունները չեն աշխատում, քանի որ իշխանության կարող է գալ բնավ ոչ այն տեխնացիոնում ուզում են տեստել այդ պաշտոնում։ Վերցնենք նույն Չիլիի ընտրությունները 1970 թվականին։ Այդ ընտրություններում հաղթեց Սալվադոր Ալիենդեն, հավաքելով 37%
տոկոսից փոքրինչ պակաս ձայն։ Մնացած 63% ցանկանում էին նախագահի պաշտոնում տեսնել ում ասես միայն ոչ ալիենդեին, բայց նրանց ձայները բաշխվեցին մյուս թեկնածուների մեջ, որոնք արդյունքում ավելի քիչ ձայն հավաքեցին։ Արդյունքում 3 տարի անց նրա քաղաքականությունից գեներացված դժգոհությունը հանգեցրեց ռազմական հեղաշրջման ու Պինոչետի Արյունոտ դիկտատուրայի հետագա 17 տարիների ընթացքում։ Նման արդյունքից հնարավոր կլիներ խուսափել, եթե ընտրությունները տեղի ունենային երկու փուլով, սակայն մենք արդեն տեսանք, որ հնարավոր է հենց առաջին փուլում ձայներն այնպես բաշխվեն, որ այլևս ոչինչ փոխել հնարավոր չլինի։ Ձայների հաշվարկման նման եղանակի այլ ընտրանքը կարող է լինել պրեֆերենցիալ, այսպես ասած, նախապատվության քվեարկությունը։ Այն ինչ որտեղ նման է ռեյտինգային քվեարկությանը, սակայն մի փոքր այլ սկզբունք ունի։ Տեսեք, կա քվեաթերթիկ, որի վրա գրված են թեկնածուների անունները։ Այստեղ դուք նշում եք ոչ միայն ձեր նախընտրած թեկնածուին, այլև գնահատում եք մյուս թեկնածուներին, այլ կերպ ասած նշում եք նախապատվության աստիճանը նվազման կամ աճման կարգով։ Քվեաթերթիկում դուք կազմում եք թեկնածուների ձեր անձնական ռեյտինգը, մրցաշարային աղյուսակը, ու հաղթում է այն թեկնածուն, ով միջինում բոլոր ռեյտինգներում ամենաշատ միավորն է հավաքում։ Նման սկզբունքը կիրառվում է Ավստրալիայում, Նոր Զելանդիայում, Մալթայում, Իրլանդիայում ու Հնդկաստանում։ Շնորհիվ այն բանի, որ մենք բավականաչափ շատ տեղեկատվություն ունենք թեկնածուների վարկանիշի մասին, կարող ենք բավականաչափ ճշգրիտ որոշել, թե ով է մեծամասնության սրտի թեկնածուն։ Ու վերջ, թվում է, թե խնդիրը լուծվեց, եկեք հենց այսպես էլ վարվենք։ Այս ամենը արդարացի ու ռոմանտիկ է թվում մինչև այն պահը, երբ սկսում ենք հաշվել ու միջին հանել, ու այստեղ ի հայտ են գալիս այնպիսի խնդիրներ, որ ավել լավ էր գիտներս չմցնեինք։ Երկու օրինակ բերեմ նման ընտրակարգի ձայները հաշվարկելու սկզբունքից։ Օրինակ, կարելի է վարվել հետևյալ կերպ. Ամեն քվեաթերթիկում առաջին տեղը ենթադրենք ստանում է 7 միավոր, երկրորդը 6, երրորդը 5 ու այսպես շարունակ։ Գումարում ենք բոլոր միավորները ու ով ամենաշատը հավաքեց, նա էլ հաղթում է։ Դա կոչվում է Բորդոյի կանոն։ Թվում է, թե ամեն ինչ արդարացի է, բայց այն թեկնածուն, որը ամենաշատ քվեաթերթիկում զբաղեցրել է առաջին տեղը, կարող է չհավաքել ամենաշատ միավորներ ու պարտվել, չնայած որ ըստ էության նա է մեծամասնության սրտի թեկնածուն։ Հիմա երկրորդ օրինակը, հաշվենք 5 ձևերով, այսինքն ըստ առաջնահերթության։ Հաշվի առնենք յուրաքանչյուր քվեաթերթիկի առաջին հորիզոնականը զբաղեցրածներին։ Հաշվում ենք ձայները, ու եթե ոչ մեկ չի հավաքել ձայների բացարձակ մեծամասնությունը, հանում ենք վերջին տեղը զբաղեցրած թեկնածուին։ Ջնջում ենք այդ թեկնածուին բոլոր քվեաթերթիկներից, ու բոլորը, ով նրանից առաջ է, ռեյտինգով մի փոքր վերև է բարձրանում, ու ձայները նորից ենք հաշվում, ու այդ սկզբունքով հաշվում ենք այնքան, մինչև թեկնածուներից որևէ մեկը կհավաքի 50%-ից ավելի ձայն։ Ուշադրություն դարձրեք, այս սկզբունքով անցավ այն թեկնածուն, որը սկզբում զբաղեցրել էր երրորդ տեղը, ընդամենը 17% քվեներով։ Սա կրկնակի ակնթարթային քվեարկության համակարգն է։ Առաջին հայացքից թվում է, թե բավականին հաջող ու արդարացի համակարգ է, սակայն դե տեսանք, թե ինչ եղավ։ Այստեղ ամբողջ խնդիրն այն է, որ ձայները փոխանցվում են մի թեկնածուից մյուսին, ու կարող է ստեղծվել մի այնպիսի աբսուրդային իրավիճակ, երբ ձեր տված քվեն ձեր նախընտրած թեկնածուի դիրքերը բարելավելու փոխարեն կանի ճիշտ հակառակը, դրանք թուլացնի։ Կան քվեները հաշվելու բազմաթիվ այլ տարբերակներ, սակայն ձեր գլուխը չտանելու համար նշեմ ընդամենը մեկ ընդհանրություն, որը կա բացառապես բոլորի դեպքում։ Երբ փորձում ես վերացնել մի թերությունը, դու տեղ ես բացում բազմաթիվ այլ թերությունների համար։ Այն, որ մենք չենք կարողանում գտնել ընտրությունների կատարյալ կամ դեգոնը կատարյալին մոտ մեխանիզմ, գալիս է ժողովրդավարության անհնարինության թեորեմից, որը ձևակերպվել և ապացուցվել է դեռևս 1951 թվականին։ Հեղինակը ամերիկացի տնտեսագետ Քենեթ Էրոուն է։ Հենց այս թեորեմում էլ նշվում է, որ ինչքան էլ պարադոքսալ թվա, անթերի ընտրական մեխանիզմները գոյություն չունեն։ Այդ թեորեմը հիմնվում է արդար ընտրությունների 5 հիմնարար չափորոշիչների վրա։ Առաջինը ունիվերսալություն, այսինքն ընտրական մեխանիզմը քվեաթերթիկում պետք է աշխատի ցանկացած հաջորդականության դեպքում, այլ կերպ ասած, ընտրիր ինչպես ուզում ես։ Երկրորդը՝ միատարություն, այսինքն ձայների բաշխվածությունը արդյունքում չպետք է պարտվածին դարձնի հաղթող, ինչպես վերենշված կրկնակի ակնթարթային քվեարկության դեպքում։ Երրորդը՝ կողմնակի այլընտրանքներից անկախ համակարգ, դե սա վերաբերում է սպոյլեր կամ ձայն փախցնող թեկնածուներին։ Չորրորդ՝ չեզոքություն, ինչը նշանակում է, որ բոլոր թեկնածությունները հավասարազոր են։ Այստեղ ես կցանկանայի մի տարօրինակ բան ցույց տալ, որին ծանոթ են մեր ծնողները, տատիկներն ու պապիկները։ Սա խորհրդային միության քվեաթերթիկ է։ Այստեղ միայն մեկ թեկնածու է։ Ծիծաղելի է, բայց այնուամենայնիվ ընտրություն կա, կամ կողմ ես նրան, կամ դեմ ես նրան։ Այ հենց նման թեկնածությունները հավասարազոր չեն։ Եվ վերջապես 5-րդ՝ բռնապետի բացակայություն։ Այսինքն բոլոր ընտրողները հավասար են, եւ նրանց մեջ չկա մեկը, ում ձայնն ավելի կարևոր նշանակություն ունի, քան մյուսինը։
Էրոն ապացուցեց, որ եթե թեկնածուները երկուսից ավելի են, ապա ինչ մեխանիզմու հաշվարկման համակարգել ընտրենք, այս 5 հիմնարար չափանիշներից մեկը միևնույնն է խախտվելու է։ Այսինքն, երբ մենք ընտրություն ենք կատարում երկուսից ավելի թեկնածուների միջև, ոչ մի արդարություն, ճշմարտություն ու իրական ժողովրդավարություն լինել չի կարող։ Ցանկացած ընտրական համակարգում լինելու են թերություններ, ու այդ թերությունները պարզապես հնարավոր չի լինելու շտկել։ Այստեղ հարց է առաջանում, թե մենք որ թերության հետ ենք պատրաստ համակերպվել։ Դե այդ հարցի պատասխանը յուրաքանչյուր պետություն ու հասարակություն տալիս է յուրովի։ Պետք է ֆիքսենք մեկ կարևոր փաստ։ Երբ մենք ընտրում ենք ժողովրդավարական ուղին, մենք ոչ թե ընտրում ենք ճշմարտության ու արդարության ուղին, այլ պարզապես ընտրություն ենք կատարում չարյաց փոքրագույնի միջև։ Պարզապես մեր դեպքում, դա խոսքը վերջին ընտրությունների մասին է, այդ չարիքը բնավել փոքրագույնը չէր։